Բարև բոլորին, ժողովուրդի, ես Թազա YouTube-ում նոր եմ, ես ուզում եմ խաղանք այսօր տանկի օնլայն, ես Թազա կոչում եմ, ժողովուրդ, 71 զվյոզդ ունեմ, Master Capral, 11,000 կրիստալ, 71 զվյոզդ, challenge-ով, սա 78-ից կվերցնենք 3,000 կրիստալ և կփոխենք կոչում։ Մտնենք խաղալու, ժողովուրդ ջան։ Միանը կմիացնեմ։ Ժողովուրդ ջան, մենք մտանք դաշտ, մեկը զբրոսիլ գոլդ արեցեց, զբրոս արեց, տեղը ճարենք, ժողովուրդ այս է, տեղը ճարել եմ։ Մնում է սիս են սեշտ ու հանգիշտ ու տենք ժողովուրդը։ Հանց ես դիկտատորին հանգ ժողովուրդյան ու վեկալում ենք մենք, շնորավորում ենք մեզ ու անցնենք հաջորդ գոլդին ժողովուրդ։ Ժողովուրդյան նորից մեզ մոտ զբրոսիլ են արե։ Այսա տոշկեն, ժողովուրդ, սասինց բրթենք ասինց մեր թմակիցին, ապտտանք, ուսով ենք, որ մենք ավեկալ ենք, ժողովուրդ, այսա ենց, այս էլ մենք վերցրինք, ու անցնենք առաջ, ժողովուրդ, այս անգամ սկորա, հա, սկորը բուծիտա, այսա տոշկեն է, մի հատ եչանք բրթենք, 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 սկարինի ապտտանք ու կարող եսի չվերցենք, չէ ժողովուրդ ես էլ համ ես, այս էլ ենք մենք վերցնում ժողովուրդ ենք, ու հա ժողովուրդ մեկ էլ մի բան ասեմ, ես խաղում եմ հեռախոսով, համակարգի չսպճացելա, հա ու ես պոխեցին իրեք ճիշկա ժողովուրդ, ժողովուրդ ջան, էլի սկորը բուծի, թե նա տոշկեն տեսել եմ, գնանք մասնակցենք, ընենց կարող եսի կանտեյները լի, չգիտեմ հլը, այս էլ սենց հեշտ ու հանգիստ մենք ենք վերցում, այս էլ ենք մենք վերցում, ժողովուրդ ջան, անցնում ենք առաջ, որ էլի գոլդ լնի, ես կմիացնեմ, ժողովուրդ ջան, էլի մեզ մոտ գոլդ է, սկորը բուծիտ, բայց տոշկեն ուրա, չեմ տեսել տոշկեն, ժողովուրդ, ժողովուրդ, տոշկեն, հա հենա ժողովուրդ, տեսա տոշկեն, տակը մարդ չկա ժողովուրդ, ժողովուրդ, ես էլ սենց ենք վերցնում, ու եսի արդեն 5-րդ գոլդն այս կարտային, որ ես եմ վերցնում, ժողովուրդ, խնդրում եմ, բաժանորդագրվեք իմ ալիքին, և լայքերի մասին չենք մորանում, ընդամենը 5 լայք ժողովուրդ, որ էլի գոլդնի ես կմիացնեմ, ժողովուրդ ջան, մենք եկանք մի հատ ուրիշ կարտա, ժողովուրդ, հենց գոլդ գրի ես կմիացնեմ, հա ժողովուրդ, իմ անունը Նարեկա, կլանիս անունը հլը դեր չգիտեմ ինչ եմ դնելու, ժողովուրդ, այսքանը մեր մոտ կհանդիպենք մի ուրիշ անգամ, ձեր հետ Նարեկներ, լավ։